եկեղեցին ունի պատմություն, Անդրանիկ եղբայրը, քանի որ դե Հովհաննես եղբորն էլ, Անդրանիկ եղբորն էլ գիտեք, բայց Անդրանիկ եղբոր մասին մի բան ասեմ, ճիշտ է, երկու եղբայրներն էլ Միացյալ Նահանգներից են, մենք հասակակիցներ ենք, մի դասարանում ենք սովորել, բայց դա ես չեմ ուզում ասել։ Երբ որ ինձ պետք է աքսորեին, դատը եղավ, եւ ես իհարկե եղբայրական ասենք խորհուրդ էր, ասի եղբայրներ, չգիտեմ ինչ ա լինելու, մեր տուն են գալիս, մանավանդ ծեր տատիկները, աշխատավարձները, բաները, թոշակները ստանում են, տուն են բերում, էս ինչ ա կատարվելու մեր տանը, ես չգիտեմ ինչ ա լինելու, սենց որ գնա, երեխեքը սաղ աշխարհ կգան։ Եվ եղբայրությունը որոշեց, որ իմ աշխատավարձի չափով մի բան էլ ավել, ամեն ամիս գումար բերվի, տրվի տանը, Անոյին, որպեսզի երեխաները ապրեն։ Իհարկե իրանք բարձր էին որոշում, ասի չէ, աշխատավարձի չափով, վերջը համոզեցի, բայց էլի մի բան ավել եւ բերող Անդրանիկ եղբայրն էր, որ հիմա պիտի խոսի։ Ուրեմն ճիշտ չոտկի անուն ասում ժամանակին բերում էր, պատմություն է, երիտասարդներ կան, որ այդ ժամանակ սկի ծնված էլ չեն եղել, իմացեք, մենք հո հավիտյան չենք ապրելու, մենք պիտի գնանք, բայց դուք իմացեք այդ պատմությունը։ Եվ ամենագլխավորն եմ ուզում ասել, կարող է Անդոն չէ էլ հիշում, տեղյակ չի։ Մի քանի օրվա եկած էի, իրա գործի տեղն էի եւ նստած, այդպես ուրախ-ուրախ խոսում էինք, մեկ էլ հավաքարան ասեց, «Ահարոնը դու ես»։ Ասի, «Հա»։ «Վայ», ասեց, «տղա ջան», ասեց, «վերջապես Անդոն գլուխը բարձին կդնի, հանգիստ կքնի»։ Անընդհատ Ահարոն, երեխեք, Ահարոն, երեխեք։ Եղբայրներ, քույրեր, գիտեք, ես ունեմ 4 եղբայր, բանը, ես էլ դա 5։ Ես չեմ ասում, իմ եղբայրներն էլ իմ նույն ծնողներից ենք, մենք եղբայրներս, բայց այդպես չեն, ոնց որ հոգևոր եղբայրը։ Հոգևոր եղբայրը բանը, Հավիտյանը։ Դրա համար ես այս պահը հիշեցի, մեր եղբայրը, որ պետք է հիմա խոսի, մենք հավիտենական եղբայրներ եւ քույրեր ենք, փառք Տիրոջը։ Աստված օրհնի Անդոյին։ Խնդրեմ։